2024 թվականի հոկտեմբերին, սեպտեմբերի ստորագրվել է եւ հոկտեմբերին վավերացվել է Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանազատման հանձնաժողովների համատեղ գործունեության կանոնակարգը, որով արձանագրվել է, որ Ալմաթայի հռչակագիրը երկու երկրների՝ Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ սահմանազատման բազային սկզբունք է։ Այսինքն սա նշանակում է, որ խորհրդային միության ժամանակ, խորհրդային Հայաստանի ժամանակ Կոռնիձորը ինչքան հող ունեցել է, սահմանը որտեղով անցել է, սահմանազատման արդյունքում այդ սահմանը անցնելու է այդ նույն տեղով։ Եվ ընդհանրապես մենք պետք է հասկանանք, որ սա է մեր միջազգայինորեն ճանաչված տարածքը։ Խորհրդային Հայաստանը, այն Խորհրդային Հայաստանը, որում դուք ձեզնից շատերը ապրել են։ Եվ մենք պետք է կենտրոնանանք այս տարածքում մեր բարեկեցությունը, խաղաղությունը, անվտանգությունը կառուցելու վրա։ Եվ ես ուրախ եմ, որ մենք այնքան քաղաքական կամք ենք ունեցել, ժողովուրդ ջան, այն բաները, որոնք մենք 2020 թվից, 2019 թվից ասել ենք, այն իրականությունը, որի հետ մենք առերեսվել ենք, դա ոչ մեկ չէր առերեսվի։ Մենք այդ պատասխանատվությունը վերցրել ենք այս երեխեքի համար, որպեսզի այս երեխեքի համար ստեղծենք հնարավորություն խաղաղ կյանքով ապրելու։ 2021 թվականին մենք ապագա կա, այսօր եկել ենք ասելու, որ ապագան եկել է։ Այսօր է ապագան, ապագան եկել է։ Ապագան այն է, երբ որ մենք չունենք մտավախություն եւ մտահոգություն, թե հաջորդ պահին սահմանին նոր զոհ կարա, հաստատվել է խաղաղություն։